Ախուրյանի համալիր մարզադա պրոցի բրանցկա մարդիկները յուրական չուրդ տարի ուրախացնում են մարզածևի սիրարդների։ Վերջին անգամ շիրակի մարզը գերծան նշկաշային կարգում շուշտ 15 տարի առաջ է ունեցել բարձրական բրանցկա մարդիկ, իդեմս Եվրոպայի պատանիների ու աշխարի երիտասարդների չեմպիոն, Եվրոպայի մեծասարդների առաջնության բրոնզե մեդալակիր Բագրատ Օհանյանի։ Հիմա Բագրատի ճանապարհը պատրաստվում է անցնել Գուրգեն Հովհաննիսյանը։ Հայաստանի պատանիների առաջնությունում նա իր 3 Ախոյանի պարտության մատնեց բացահայտ առավելությամբ։ Հասկացրեմ, 3 մենամարտ, 3-ներ գրել եմ նակավդով, հիմա պատրաստվում եմ Եվրոպայի առաջնությանը, անպայման ենք վերադառնալու ոսկե մեդալով։ Նույն մարզօջախի սան Արման Հովիկյանը Հայաստանի մեծասարքների առաջնությունում արդեն 2-րդ ոսկե մեդալ է նվաճում։ Արման ափսոսանքի հայտնում, որ այս տարի չի մասնակցել պաշտոնական մրցաշարերին, բավարարվելով միջազգային ստուգատեսներով։ Այս տարի դարձել եմ հանրապետության կրկնակի արտեն չեմպիոն։ Այս տարի, ինչպես գիտեք, չունենք պաշտոնական Եվրոպայի և աշխարհի առաջնություն, փոխարենը կան շատ միջազգային մրցաշարեր, մարզվելու ենք, աշխատելու ենք անպայման դառնալ մրցաշարերի հաղթողներ և հաջորդ տարի կայանալիք Եվրոպայի առաջնությանը կփորձեմ անպայման մեդալով վերադառնալ։ Նրանց անձնական մարզիչ հանրապետության վաստակավոր մարզիչ Արտավազդ Գևորգյանը գոհ է արդյունքներից։ Հիմա մարզչի համար առաջնային Եվրոպայի պատանեկան առաջնությունն է։ Այս պաշտոնական մրցաշարում Գուրգեն Հովհաննիսյանը ներկայացնելու Հայաստանը գերծան նշկաշային կարգում։ Երկ վերեխին օյակա վերեխեք են պատրաստ են այսօր ամեն ինչին, ափսոս որ մեծասակների Եվրոպայի աշխարհը առաջնություն չկա, կամ միջազգային մրցաշարեր մասնակցելու համար պատանի կուրգեններ պատրաստվել Եվրոպայի առաջնությանը։ Ժամանակին Արտավազդը մարզել է նաև Գյումրու բոլոր ժամանակների լավագույն բրոնզկա մարտիկներից մեկին, Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր միջազգային կարգի սպորտի վարպետ Արմեն Գևորգյանին։ Վերջինս հավատում է թե իր մարզչին և թե նրա սաներին։